Ջեյ-Լոն ծրագրում է մեծ վերադարձ 2025 թվականին։ Բեն Աֆլեքը կոտրել է Լոպեսի սիրտը և նա որոշել է։ Դերասանուհին մտադիր է պայքարել Օսկարի համար երկրորդ պլանի լավագույն դերասանուհի անվանակարգում, անզսպելին ֆիլմում աշխատասեր Մորդերի համար։ Նաև Լոպեսը կսկսի իր Greatest Hits շրջագայությունը 2025 թվականի ամռանը, որը չեղյալ էր հայտարարվել այս տարի Աֆլեքի հետ ամուսնալուծվելու պատճառով։ Իսկ Դրեյքը ցանկանում է նորից փորձել բախտը Ջենիֆեր Լոպեսի հետ ու պատրաստ է պայքարել։ 37-ամյա ռեփերը և 55-ամյա երգչուհին առաջին անգամ ռոմանտիկ հարաբերություններ են սկսել 2016 թվականին, երբ համբուրվել են երեկույթի ժամանակ։ Դրեյքը պատրաստ է թողնել ամեն ինչ և հանդիպել նրա հետ։ Պարզապես Ջեյի պլաններում չկա նման որոշում, կամ էլ դեռ չկա։ Հաշվարկ, իսկական սեր, ֆինանս, ժամանակը ցույց կտա։ Իսկ այդ նույն ժամանակը ճիշտ օգտագործեց և կլորիկ գումար վաստակեց Ալ Պաչինոն, որը խոստովանել է իր գրքում, որ չի սիրում նկարահանվել սեքսուալ տեսարաններում։ $19 միլիոն բյուջեյով «Սիրոծովը» ֆիլմը հիթ է դարձել և բերել ավելի քան $100 միլիոն եկամուտ։ Ես սովորաբար այնպիսին չեմ, որ բացահայտ սեքսի տեսարաններում է նկարահանվում, և ես չեմ կարծում, որ շատ այլ դերասաններ սիրում են դա անել», ասել է նա։ Ֆիլմը դուրս է եկել այն ժամանակ, երբ ինքը խաղից դուրս է մնացել 4 տարի։ Խաղի մեջ, բայց Microsoft-ի կյանքից դուրս, ֆինանսի մեծ կուտակումով նա անդավաճան է մնում իր տեսակին։ Չնայած վիթխարի ունեցվածքին, ավելի քան $120 միլիարդ մաքուր կապիտալով, Microsoft-ի նախկին գլխավոր տնօրեն և La Clippers-ի սեփականատեր Սթիվ Բալմերը դժգոհում է հյուրանոցի մինիբարի արժեքից, խոստովանում են ընկերները։ Թող Բալմերը հանգիստ զբաղվի իր ֆինանսով, իսկ մենք տեղափոխվենք խոհանոց, որտեղ Դեվիդ Բեքհեմը բացահայտել է այն ուտեստը, որ պատրաստում է կնոջ Վիկտորիայի համար։ Նա սիրում է տապակած ծովախեցգետին, այնպես որ ես նրա համար տապակած ծովախեցգետին կպատրաստեմ ավոկադոյով, ասել է Դեվիդը։ Դրախտային հաճույք և քայլող հեշտակներ Նյու Յորքում, Վիկտորիա Սիկրեցի նորաձևության ցուցադրության ժամանակ։ Խորհրդանշական շոուն տեղի է ունեցել Նյու Յորքի Վիկտորիա Սիկրետի առաջատար խանութում 6 տարվա դադարից հետո։ Շերը բացել է շոուն իր հայտնի հիթով։ Իսկ հետո հիանալի ժամանակ անցկացրել իր նոր ընկերոջ Ալեքսանդր Էդվարդսի հետ, անգամ ստացել համբույր IT։ Իրական սենսացիա, բայց Ջիջի և Բելա Հադիդ քույրերից։ Ջիջին բացել է խորհրդանշական շոուն, որն առաջին անգամ ցուցադրվել է 1995 թվականին։ Բելա Հադիդը ցուցադրել է իր կազմվածքը կարմիր կրծքալով և ներքնազգեստով, ծածկված հսկայական կարմիր մորթյա վերարկուով։ Դե իսկ տիեզերագնացները Պրադա են հագնում։ Իտալական լյուքս դասի նորաձևության տունը ներկայացրել է հանդերձների եզրափակիչ տարբերակը, որը Արտեմիս 3 առաքելության անձնակազմը կհագնի լուսնի մակերես դուրս գալիս 2026 թվականին։ Դե իսկ մենք հայերս դասավորենք մեր հագուստները, քանի որ Հայաստանում տեղացել է առաջին ձյունը Արագածոտնի մարզում։ Վենետիկ դարձած մեր Երևանը գեղեցիկ է անգամ հորդառատ անձրևի ընթացքում, որը դեռ կպահպանվի առաջիկա օրերին։